Վարչապետը չխոսեց չանդրադարձավ ցեղասպանությանը։ Այս մասին ինչ կասեք։ Մենք ցեղասպանությունը ոչ մի իշխանություն պարտադիր չի անդրադառնա, որովհետև ցեղասպանությունը այդ դարերից է արդեն մի դար անց մեր պարտականությունն է, որ մենք միշտ լինենք հետևողական։ Իսկ ինչ վերաբերում է ցեղասպանության հետ կապված, մենք պետք է միշտ համախմբված լինենք, կարողանանք ազգովի համախմբվենք մեր պետության, մեր իշխանության, մեր պետականության շուրջ, որ ընթացքում հետագայում նման կարգի բաներ չկրկնվի աշխարհում ոչ միայն հայ ազգի նկատմամբ, եւ մենք միշտ պետք է կարողանանք հետևական լինենք, որպեսզի ճանաչեն ամբողջ աշխարհը Թուրքիայից բռնած ցեղասպանությունը, որ նման բան են արել տարածքսբին հայ ազգի նկատմամբ։ Իսկ ներկայիս իշխանությունների քայլերը, հա, միջազգային ճանաչման հարցում ինչպես է գնահատում, արդյոք բավարար են այդ քայլերը։ Ինչի դանդաղել է դուք։ Գիտեք ոնց, իշխանությունը Տիգրան մեծ է, շտապիր, բայց դանդաղ շտապելն էլ ինչ որ արդյունք չի տալիս։ Գիտեք, կամած քայլ առ քայլ գնային, ինչ որ տարբեր հայտարարություններ, տարբեր բաներ չբերենք, խճճվենք։ Կարևորը, որ գործը ընթացքը նորմալ առաջ գնա։ Միքայելյան, Թուրքիան խոսում է նախապայմանների լեզվով, առաջքաշելով արցախյան խնդիրը։ Այս առումով ինչպես եք պատկերացնում հարցը։ Ես պատկերացնում եմ արցախյան խնդիրը արագորեն։ Ես այսօր լինելով երկրապահի նախագահ պատկերացնում եմ, որ մենք պետք է համախմբված լինենք, համալրենք մեր շարքերը, թե երկրապահում, թե ընդհանուր մեր ազգը պետք է համախմբված լինի։ Մենք այն պատերազմը հաղթել ենք արցախյան, ամեն մեկը իր գործով, մեկը բաշխով, բահով, մեկը գրչով, մեկը զենքով, մեկը ցրտով, մեկը սովով, այդ հաղթանակը համախմբված տարենք ազգովի, եւ այսօրվա այս մեր նորօրյա այս թավշա ոչ բռնի հեղափոխությունը, որ տեղ ունեցավ, էլի ազգը կանգնավոտի եւ համախմբված տարավ։ Վերջվերջով ազգը հասկացավ, որ իշխանափոխությունն է պետք, նման ձևով շարունակել չի լինի, և կարացավաներ։ Դրա համար մեր ազգը միշտ պետք է համախմբված լինի, եւ պատմականորեն մենք երբ միշտ համախմբվել ենք, հաղթանակն ենք տալիս։ Այլ ես իմ ելույթում եմ ասել մի քանի օր առաջ, որ երնի ժամանակ դարասկզբին չկար այն անհատը, որ համախմբեր մեր ազգին, ազգը չկարացավ համախմբել, եւ պատկերացրեք ինչ ոչնչացություն տեղ ունեցավ հայ ազգի նկատմամբ։ Այս ընթացքում ԵԿՄ-ում համալրումներ եղել են կամ դիմում գրել են դուրս։ ԵԿՄ-ում դիմում գրել չեմ, 550 հոգի արդեն դիմում են գրել, համալրվել են երկրապահ։ Որ ժամանակահատվածում ձեր։ Իսկ մի ամսվա ընթացքում։ Իրենք իրենց կամքով են։ Բայց ո՞վ չեմ ստիպում։ Էդի վերացել է, այդպես բան չի կարան։ Ժողովուրդ։ Ի՞նչն է պատճառը եղել։ Ես չգիտեմ, ժողովուրդը գալիս են համախմբել, որտեղ ուրիշ հոգեբանություն է, ուրիշ մտնոլորտ է տիրում այսօր երկրապահում։ Ես հայտարարել եմ, որ անկախ կուսակցական պատկանելություն պատերազմ անցած մարդը պետք է ազատ մտնի երկրապահ դուրս, գետ իր ընտանիքն է, իր տունն է, իր սարքազն է։ Էդի ոչ մեկի սանատի, ոչ մեկ չի սարքել։ Էդի ընդհանուր է երկրապան ձևերի արյան կյանքերի գնով եւ պահանջատեր է երկրապան։ Մենք ասել եմ միշտ, մենք կենթանի մնացածներս, մենք զրոված եղբայրների կենթանի հոգիներն ենք, եւ մենք իրանց գործը պիտի շարունակենք, ամենակարևորը մեր համախմբվածությամբ։ Իսկ հեռացողներ եղել են երկրապահից, որ արդեն ոչ թե միացել են հեռացողներ։ Ինչ կուրսի չեմ, կուրսի չեմ, կարող Կետիկյանից հարցնենք, բայց ես նման բան առաջ անգամ եմ լսում։ Միացողներ։ Ոչ, ես հարցակնվել եմ, դատվել դուս եմ եկել ժամանակին։ Եթե ես չեմ հասկացի ինչ համար եմ նստել 3 տարի քես, 3 տարի 3 ամիս։ Միքայելյան, մի հարց եւս, հա, ՊՎՑ պետ մեղադրանք է առաջադրվել նրա նկատմամբ, հա, եւ նրանք պաշտպանական կողմը եւ նկատմամբ, նկատմամբ, հա, պնդում են, որ գործը կարված է իր պաշտպաններ եւ ընդհանրապես, հա, քննադատություն է տեղում իշխանությունների նկատմամբ։ Դուք այս հարցում ինչ դիրքորոշում ունեք։ Դավիթ Սանասարյանը իմ ընկերն է, իրար հետ այդքան քայլեր ենք, դա իր ապահովումների որոշելիքն է, ես չեմ ուզում առաջ ընկնեմ։ Նոր Հայաստան պարտադիր դուք բացառում եք, գործ կարող եք արվել։ Այդ կարվածները պիտի քանդվի Նոր Հայաստան։ Բացառում եք, այսինքն որ գործ կտա։ Չի կարա նման բան լինի։ Անձամբ Դավիթ Սանասարյանը ասում է շինծու գործը եւ իր հանդեպ կապացուցվի, եթե ինքն արդարա կարդարանա, ոչ մի բան չի կարանա։ Ներկայիս իշխանությունները նշանակում է, որ իշխանության էլիտայում վերին օղակներում կոռուպցիան վերածված չէ, բայց հայտարարվում է, որ գիտեք, այս կոռուպցիան 20-25 տարիա կա մեր վերինացաներում, եւ կոռուպցիան, այսինքն
հնարավոր չէ որ վերին ազգային բոլորին փոխես նոր մարդկանց բերես։ Համակարգը ժամանակ թողեք հարցի պատասխանը երկրորդը։ Համակարգը այն ժամանակին էս դրված կի դրվե որ առանց կոռուպցիայի առանց կաշառակերության շարժ չեր արվում։ Եվ այսօր բնական է այդ մնացորդներ դեր կան կամաց-կամաց պիտի հարթվի։ ՀՀԿ-ն համալրվեց, հա, տարբեր հուսակցականներով Սերժ Սարգսյանն է կարծես ակտիվանում, չէ՞ կարծում ՀՀԿ-ն նոր հարմացած ձևով վերադառնալու հնարավորություն ունի նորից Սերժ Սարգսյանին։ Ես խորհուրդ կտամ ՀՀԿ-ն փակի այդ էջը գնա պատմության գիրք։ Իր առած թերություններով, սխալներով, բռնություններով, կոռուպցիայով ամեն ինչով հանդերձ։ Գա ինչ անի։ Գա ինչ անի ժողովրդի արունը, խմի արդեն, ուրիշ բան չէր մնացել, որ իշխանափոխությունն ա, ժողովրդը գիտակցեց, դրա համար ոչ կլավ։ Իրաց իրավունքներն ա, բնական ա, կամբոստանում, բայց չգիտեմ, ես այդպես եմ հասկանում։ Պարոն Միքայելյան, հանրապետական ներկայարարում են ներողություն քաղաքացի օրվա հետ կապված, որ հերթական իշխանափոխությունից հետո այդ օրը չեղարկվել է։ Եվ նաև այս օրերին բավականին շատ քննարկվում է այն հարցը, որ 124 միլիոն դրամ է կառավարության որոշմամբ հատկացվելու այդ օրվա տոնակատարությունը։ Դուք ընդհանրապես ինչ դիրքորոշում ունեք սրա վերաբերյալ։ Կարծում եք, որ նպատակային են տնորինվում գումարը։ Գիտեք, մեր երկրում, նորագույն պատմության մեջ իրավիճակը փոխվել եւ դա արերա ժողովրդը տոնում է այդ օրը։ Իշխանությունը պարտավոր է այդ օրը քաղաքացի որ համարի, որովհետև քաղաքացին ես կուրսի մեջ չեմ, եթե հատկացվել է ինչ ժողովրդը թող նորմալ ուրախանա, ինչ է կաշարքը։ Ես սովորական հրազդանում նա փողոցում դուս եմ գալիս մեկի հետ։ Խորոված եթե չկարողանամ բան միս ճարեմ, կարտոշկա կուտեմ։ Ճանապարհը չէ, ճանապարհները բոլոր արդեն պիտի բացվեն։ Եթե ուրախությունից է փակվում ժողովրդի իրավունքն է դա։ Հրազդան դուրս գալու համար ձեզ 124 միլիոն պետք է, պարոն Միքայելյան, որ դուրս գաք փողոցներում սպասեք։ Ընդհանուր Հայաստանի մասշտաբով ես կուրսի չեմ, ինչ կուրսի չեմ։